Մարդոց կեցվածքը սատանային հանդեպ։ Կան մարդիկ, որոնք կանտեսեն սատանային ներկայությունը։ Մարդիկ ալ կան, որոնք ամեն բանի մեջ սատանային ներկայությունը կտեսնեն և ժխտական ամեն բան անոր կվերագրեն։ Դուն ոչ անտեսե սատանան և ոչ ալ ամեն բանի մեջ անոր ներկայությունը տես, որովհետև եթե զայն անտեսես, իրեն համար դյուրին կդառնա, քեզ մեղքի առաջնորդել, իսկ եթե զայն ամեն բանի մեջ տեսնես, իրեն համար դյուրին կդառնա, տիրել զգացմունքներուդ ու մտքիդ վրա։